Սեյրան, հիմար լակոտ, ոտենց էլ չէ հասրեցի կեզ մարդարցնեի, այդ ոնց որ վերջում որոշել է ինքը իրա ինքնա դաստիրակության զբաղվի։ Դավիթ, մի ռոպե համբերի, հա մտածել ա պետք։ Ես հիմա մտածել ուղղ չունեմ, բա կենարի գնանք։ Լավ, գնում ենք, ուրանս ենց, արդակ, դու հետևում եք Դավիթին, ինձ հետ անընդհատ կապի մեջ եք լինում։ Հիմա հատուկ ջոկատի տղերքը կողնում եմ։ Լավ, թե մեկ եմ ինձ սպասում։ Լավ, վերջ, սկսում ենք առավոտ շուտ, գնացինք։